Վենետիկի հանձնաժողովին կաշառելու մասին հայտարարությունը իրավապահների ուշադրության կենտրոնում։ Համապատասխանությունը պետք է ձեռքառնվի նման հայտարարություն անողի նկատմամբ։ Րաֆֆի Հովհաննիսյանը եւ Ժիրայր Սեֆիլյանը միավորվում են սահմանադրական բարեփոխումների դեմ։ Այս ռեժիմի բարակլուխը ու այնքան հղփացել է, որ արդեն փորձում է այսպիսի վտանգավոր քայլի գնալ։ Հայտարարակ պարտությունից հետո փնտրվում են մեղավորներ։ Մարզի չեն պահանջում, փորձարկում ու ազդեցություն։